ce mă zic? Are mățeana aia asta, neori ne mănâncă. Păi și un vostru și e ca în căină, dar cum e cic. Îmi mănânc Arțah, cănânc Arțah. Ciși nasat, septembrie taslinin, hens cărivă scăseți, materiazmul scăseți, meri gheuhăiți, meri ușeni. Մենք դաշտում էինք, խաղախ մեր համար ապրում էինք, երեխեք երկուսը պոստերում էին, մենք էլ երկրորդ տղայիս հետ գնացել էինք անտառ մեր համար, չգիտեմ, հատապտողներից օգտվելու, հենց այդ պահին սկսեց պատերազմը առաջին պայթը, պատերազմի առաջին պայթունը, սա գյուղացիներով, քանի որ միաժամանակ բլոգա դա էր, ժողովուրդը ինչ որ մի բան էին հայթայթում դաշտերից ծնվելու համար, մտածելով, որ ձմեռը պետք է անցկացնեն գյուղերում մեր Արցախում. Հիմի պատերազմը, որ սկսել է, արդեն մենք մեզ ամենք սկորցրել ենք, քանի որ գիտենք, արդեն դա մեր 4-րդ անգամ, 4-րդ տեսած պատերազմն է. Մի կերպ հասցրել ենք հասնենք տուն. Միջև այդ ճանապարհին մի քիչ ձայները կտրվեցին, ասինք երևի հերթականներ, ու տենց պտի պրծներ, ավարտվեր. Հետո երեխեքը զանգեցին, քանի որ իրանց կողմից ասացին, որ պատերազմը հենց մեր գյուղից էր սկսել, մի քիչ հույս տվեցին, ուզեցին խոսել իմ հետ, ճիշտ ասած դա շատ դաժան է, ուզում իմ ձայնս լսեին, տղերքս երկուսն էլ, տենց ինձ հույս տվեցին ու կապը կտրվեց. Հետո սկսվեց ավելի վատը. Ավելի շատ վատը, ահավոր կրակոցներ, արդեն գյուղի 4 կողմում։ Այո, նման է։ Քանի որ ես մենք էլ թորնիկս, աղջիկս հղի էր, արդեն 7 ամս է կան, փոքր թորնիկս 4 տարեկան մոտս, չգիտեմ ինչ անեմ, որտեղ մտցնենք մեր երեխեքին, մենք էլ մեր տունն էլ ամենավերևում բարձրում, դղրդոց, մտել էինք հետևի սենյակ, թաք ստոցել չունեինք ճիշտ ասած, մի ժամ, այդ երկրորդ երեխես էլ աշխարազոր էր ճիշտ ասած, ինքն էլ բարձրացրել ավերի վերև գյուղի, արդեն շրջափակել էին սենց մեր զինվորները աշխարազորը, քանի որ պոստեր չկար, պոստերը շատ հեռու էին, մենք թուրքերի հետ սահմանը, սենց սահմանի, մի սահմանի վրա ապրում էինք, երևի, չգիտեմ, 500 մետր հեռավորություն էր իրանցում մերը, ում զանգում էինք, ոչ մեկ չէր պատասխանում, արդեն կապը առաջի հերթին, իրանք հենց կապը կտրեցին, խփեցին մեր այդ առաջի հերթին այդ են վնասազերծել, որ մեկը մյուսի հետ կապը կտրվի, հա, կապը կտրվեց, արդեն մենք վախենալուց երեխեքին վերցրեցի, քանի որ տանը տղամարդ չկար, երկու տղամարդը հասել էին գյուղի ծայրերը պահելու, որ արդեն ավտոմատիկ ռիվ էր, շատ մոտիկից, ասին գումի գուցե կարանանք փրկենք մեր այս ժողովրդին կանանց երեխեքին, քանի որ Մյուրյուշեն համայնք ոչ մի բացակա չունեինք, բոլորը երեխային, մի ամսական երեխայից միջև մեծ տարիքով ժողովուրդ սաղ մնում էին գյուղում, այն հույսով, որ պետի մեր գյուղում մնա։ Ես երեխեքին վերցրեցի, ասի գնանք… Տղամարդիկ, այսինքն դուրս էին եկել հրացաններով… Հրացաններով, այո, ավտոմատներով, իմ միջնակ տղես էլ, ամուսինս էլ, մեր հարևանի երեխեքն էլ, մեր տան ամենավերևում, որտեղ որ ամենա լուրջ տեղնա, որ խփում էին, քանի որ դրանից մի քիչ վերև մեր հայկական դիրքն էր արդեն, այդ դիրքի վրա շատ ուժեղ խփում էին, որպեսզի դիրքը գրավեն, հիմի երեխեքին վերցրել են, գնացել են գյուղամեջ, տեսել ենք, արդեն ժողովուրդը խոճապի մեջ, չգիտեն ինչ անեն, ամեն մեկը իր երեխուն որտեղ մտցներ այդ կրակոցներին փրկվելու համար։ Մի օր չէ, այդ սաղ օրը գնացինք սաղ գյուղով, մնացինք մի տան մեջ, այնքան որ սաղ իրար հետ լինենք 19 սեպտեմբերին։ Սեպտեմբերի 19-ին, այո, սաղ հավաքվեցին, ով էր որ չեն եկել, կանչեցին, բերեցին, տղամարդիկ արդեն բաժանվել էին խմբերի, մեկը որ երեխաներին կանայց նայի տեղահան են, չգիտեմ, տղամարդիկ արդեն չգիտեին ինչ անեին, ոնց փրկեին այդ երեխեքին, այդ սաղոր մնացինք այդ կրակոցների տակ, ոչ մեկը մյուսից տեղյակ չէինք, գիշերը մնացինք այդ նույն իրավիճակում, խփում էին, արդեն մեկ էլ տեսանք որոշել այն տղամարդի, որ էլ արդեն իրանք հարավ գյուղում, գյուղով մտել էին, արդեն շրջափակել էին գյուղը,
արդեն իրիկնադեմին մենք իմացան, որ մեր գյուղում, մեր հովիվը, որ առավոտը տարելա ոչխարները արածացնելու չկա, հետ չի գալիս, քանի որ գյուղը շրջափակել էին, իրանել արդեն սպանել էին, բայց մենք տեղյակ չէինք. Բանը արդեն տղամարդիկ իմացան, որ իրավիճակը շատ վատ է, չգիտեին ինչ անեին, ոտքով գնային, արդեն քանի որ արդեն այդ ճանապարհները սախ եկել, լցվել էին, որոշեցինք, ասեցին, հիմի սա ամենը մեր վերջի հնարավորությունն է, գիշերը ժամը 3-4-ը որոշեցին կանայք երեխաներին հանեին կողքի գյուղ, որպեսզի տեսնենք ինչ են գլու միջև։ Մեզ արդեն սկսեցինք ավտոմեքենաներով, առանց մեր, չգիտեմ, հագի շորերով դուրս եկանք այդ տնից։ Գիշերը ժամը 4-ին։ Չխփեցին, դուրս եկանք, գնացին Կաղարծի գյուղ։ Կեսը Բերդաշեն, մյուս մասը մասն էլ Կաղարծի գյուղ, էլի Մարտունու շրջան։ Տղամարդիկ մնացին այդտեղ։ Միջև վերջի զինադադար, որ ասում են, չգիտեմ, զինադադար, ասենք ինչ ասենք, այդ պահը մեր գյուղի տղամարդ մի 25 հոգի, քանի որ փոքր գյուղը մնացել են գյուղում, մնացել է թուրքերը վերջի օրը, արդեն ամսի 19-ին մենք ենք եկել, 21-ին, միջև վերջի օրը զինադադարը սկսեցին, արդեն զինադադար էր, բայց իրանք խմբերով գալիս լցվում էին որտեղ, որ իրանց պետք է։ Ճիշտ ասած, Մարտունի իրանք առավելության, ոչ մի առավելության չհասան Մարտունու դիրքերին, ուրիշ տեղերով ճիշտ է եկել, մտել են հարավ գյուղով, մտել են արդեն Մարտունի Ստեփանակերտ կապը կտրել էին, իրանք այդ ավտոճանապարհը գրավել էին, մենք էլ չէինք կարում Ստեփանակերտ, ոչ մեկ չէին կարում գնալ, քանի որ իրանք այդ Մարտունու դիրքերը չէին կարողացել պատերազմով վերցնել, զինադադարից հետո իրանք առանց կրակել եկան, լցվեցին։ Արդեն մենք Կաղարծի գյուղից տեսնում ենք, որ մեր գյուղը լրիվ շրջափակված էր, միակ պոստն էլ, որ պահում էին, որ չէին վերցրել, նույն ձևի Ավդուրի, Միրուշենի, արդեն շրջափակման մեջ էին, ու ստիպված գյուղը թողեցին, դուրս եկան նաև տղամարդիկ արդեն 2 օր հետո, առանց զոհերի, ոչ մի զոհերի չէ, կռվեցին, իրանք որ եկան, արդեն զինադադար էր, մերում գնացին, էլի հույսները չէին կտրում, ասին գալիս են, հասել էին մեր գյուղի մեջնա, արդ մեջը չի, մի քիչ կողքը, էլ մեր այգիները, այդ բոստաների կողքը, Խնձորի այգի էին, Խնձորենու այգի, այդ արտերի մեջ արդեն եկել, հասել էին, մտնում էին գյուղը, որ ասեցին, ջահելները գնացին, կրակեցին, միջև անգամ իրանք վիրավոր տվեցին, արդեն զինադադար, թողեցին, չմտան գյուղ, իրանք էլ են հույսով, որ վերջ զինադադարա ու գյուղը մեզ ա մնացել, բայց քանի որ արդեն վերևով իրանք իրանց նպատակին հասել էին, իրանք չգիտեին, քանի որ կապ չկար գյուղում, այդ մի հատ ՀԴԿ դիրք ունեինք, այդ դիրքին էլ արդեն հրամանը տվեցին, որ դուրս եկեք, այդ արդեն եթե այդ իրանք դուրս են եկել, վերևից էլ եկել են, լրիվ շրջափակման մեջ էին մնում, մի ճանապարհ կար, որ իրանք երևի չգիտեին, երկու նոր ճանապարհ էին պատրաստել, եկել են, ճանապարհում էին նստել, այդ հին ճանապարհով Միրուշեն Արտուր համայնքի բնակիչները, տղամարդիկ, քանի որ կանայքը հնարավոր չէր, ավելի շուտ էին դուրս եկել, դուրս եկան, եկել ենք, 2 օր մնացել ենք Բերդաշենում, Աշանում, չգիտեմ, ամեն մարդ տարբեր հատվածներում իրանց, որ ով որ ում բարեկամ։ Ինչով էիք սնվում, ինչ էիք անում։ Ով ինչ տալիս էր, ոչ շոր էինք մեր հետ վերցրել, մերը սահմանամերձ գյուղեր կան, որ օրինակ մի քիչ հեշտ էին իրանց համար, հեշտ բար չկա, ուղղակի իրանք հլու իրանց տանն էին, միջև ամսի 25-ին հրամանը տվեցին, որ պտի բոլորը դուրս գան։ Մենք ով մեզ ինչ տալիս էր, չգիտեմ, ես գնացի իմ հայրական տուն Բերդաշեն, կիսուրս մեկել, աղջիկս, թորնիկս, քանի որ տարբեր ավտոմեքենաներով դուրս եկանք, իրանց ուղիղ տարան Ստեփանակերտ, աղջիկս Ստեփանակերտում էր մնում, բլոգադայի պատճառով, ուտելիքի պատճառով գյուղ էր եկել, քանի որ գյուղում մի քիչ ավելի հեշտ է ապրելը, քաղի էր, այո, իրան այդ ավտոն, որ ինքն էր նստել, միա ուղիղ գնաց Ստեփանակերտ,
Իրանք Ստեփանակերտում էին, արդեն մենք սաղս իրարից կտրված էինք, ոչ մեկից լուր չունեինք։ Մենք ես Բերթաշեն գնացի, հետո այդ Կաղարծի գյուղից տղաս եկա Միշնակոր, իրանք արդեն դուրս էին եկել, գնացինք, եկավ ինձ տարավ, ինձ մեկ էլ հարսիկից տարավ Բերթաշեն գյուղը, մնում էինք դե 2 օր մնացինք, հետո լուրեր էր տարածվում, որ պետք է թողենք Ղարաբաղը, ամենավատը այդ էր, որ ասում էին պատրաստ է մնալ ուրիշ գյուղերում, մենակ մեր Ղարաբաղում մնանք Արցախում, բայց այդ էլ չեղավ, մեր վերջի հույսն էլ կտրվեց, արդեն հրամայեցին, որ պետք է սաղ դուրս գանք։ Ու ամենաառելի վիճակը, որ ժողովուրդը չգիտեն ինչ են անում, ինչ են վերցնում, ոչ կարացան գերեզման մտնել, ոչ մի բան, մի անգամից խուճապի մատնված դուրս եկանք, դատարկ, նույն դատարկ, մի Մարտունուց միջև Ստեփանակերտ 12 ժամ ճանապարհ էին գնացել, ճանապարհին տեղ ու դատարկ չկա, կանգնելու վիճակ չկա, հասնում էինք սենց վախեցած, որ ոնց պետք է քանի պոստ էին դրել, իրանք դրել էին, ոնց էին ստուգում, ծիծաղելով մեզ, ծաղրելով հետ, որ չգիտեմ, հասել ենք Ստեփանակերտ այդ ահավոր վիճակով, հասել ենք, ինչ էին ասում, որ ծաղրում էին, ծիծաղում էին սենց, չգիտես, մեկին ճիշտ ասած մեզ ոչ մի բան, բայց օրինակ ավտո եղել կանգնեցրել են, իրանց ուզածը ստիպելով ասել են տվել, վախեցնելով, որ սենց կանենք, էս ինչ բառը ասա, այն ինչ բառը ասա, ժողովուրդը ստիպված իրա երեխու, է մեկը մարդու համար ամեն ինչ անում էին, որ դուրս գային, հա, կենթանի, շատ ահավոր էր, քանի որ հագին զոհեր էլ ունեինք, զոհերի թիվը չեն ասում, չեն, օրինակ մարդ կար իրա տղան զոհվելա, չէին ասում, կամ բերում էին, արդեն պահելու վիճակ չկար, հողակրավորում էին, թողում դուրս էին գալի, որ արդեն մայրը չի մեր տղա, վերջը, ահավոր վիճակով դուրս եկանք, հասանք Ստեփանակերտ, ավելի մի ահելի բան եղավ, որ դա ոչ մի ձև պատմել հնարավոր չի, ուժեղ անձրև էր գալի, ուժեղ, ժողովուրդը չգիտեին ինչ անեին, տարաձայնություններ էին գցել, որ իբր կեսին պետք է հանեն, մյուս կեսը պետք է մնան, այդ բենզինի հերթեր, չգիտեմ, ժողովուրդը իրար քաշքշում, ուզում էին դուրս գային, ամեն մեկը ուզում էին մի կերպ ավելի շուտ դուրս գար, քանի որ ասում էին 30,000 դուրս գա, մնացածը կպահեն, իրանք էին այդ սաղի տարաձայնությունները, իրանք հենց ադրբեջանցիներն էին, այտենց ժողովրդի մեջ խոճապ էին մտցրել, որ դուրս գան, ամեն կերպ անեն, որ դուրս գան։ Հասանք Ստեփանակերտ, մտանք տուն, Ստեփանակերտի վիճակը ավելի ահավոր էր, ուտելու բան չկար, ժողովուրդը սոված, հաց չկար, միջև մենք իմանանք ինչ ենք անում, մի ահավոր կրակոց ձեն լսեցինք, ասինք էս նորից սկսելը, հետո պարզվեց, որ բենզալցակայանն է պայթել, ու ահավոր մարդիկ գնում, գալիս, ժող 500 հոգուց ավել, որ 200 կներեք, չգիտեմ, 220 զոհինք տվել, թե 18, այդքան մի անգամից 20 չէ երևի, 20 զոհինք տվել, ու դրանից ավելի շատ վիրավորներ, մեկը գնում, մեկը գալիս, արդեն ժողովուրդը ավելի ուժեղ վախմիցրին, ժողովրդի մեջ այդ էլ սարքած էր, որպես ժողովրդը ավելի շուտ դուրս գային, իրենց կարող ամարդիլներ ասել, ես դուրս չեմ գա, և դենց մարդ էլի գային, մտածում էին ժողովրդը, որ մի ուրիշ էլի մի վատ բան կանեին, ստիպված ամեն մեկը ուզում էր իրա երեխային հանել տեղից, արդեն այդ ձև գնում էր երեխաների խաթր, երեք տղաներս 5 օր խաբար լուր չունեինք, ոչ մեկից, ոչ մեկը, ոչ մեկից, իմ փոքր տղաս ասում էր, ես ինքն էլ տանկային անում էր, ինչ անում, տանկային գումարտակում, հա, իրանք տանկով դուրս եկան, ասում է մամա, ասում է մենակ մի բանից վախեցա շատ, որ մեր հրամանատարը, դե որ արդեն այդ կապ են հաստատում, մեկը մյուսին լսում են, Մարտունու շրջանի, այդ Նինգի գյուղի
իրանց այդ բրիգադին ասացին, առաջացեք գոնե մի բան արեք այդ Միրուշենի ժողովուրդը, միգուցե կարանք հանենք, ասենց չասեցելի հանենք, կարանք հանենք, արդեն այդ փոքր տղաս Իրանը, իրան տվեց, ասեց, այս հունց ընտանիքս էլ էլի պատվիճակում, չնայած իրանք երկուսն էլ պոստերում էին ու երկուսի տեղն էլ այդ նույն պատերազմն էր գնում, եկան հենց իրանք պայքարեցին, չթողեցին, մի կետով մտան միջև հարավից, եկան հասան այդ մեր Մարտունու ավտոճանապարհը, տեղից փակեցին։ Նանը որ եղավ, ճիշտ ասած այդ բենզինի պայթունը որ եղավ, մենք որոշել էինք հլը մնանք, ասինք միջև վերջի օրն էլ մնանք, արդեն աղջկաս խաթր, քանի որ նույն ավտոյով պետք է դուրս գայինք, ուրիշ ճար չկար, մենք էլ աղջկաս, ասինք աղջկաս հանենք, ինքը արդեն հղի էր, փոքր երեխան, գիրկը, ավելի շատ էին իրանք վախենում, ասեցի մամա, դուրս գանք, տենց որոշեցինք դուրս գալ, 25-ի իրիկունը լույս 26-ի, 25-ը անցած 26-ի գիշերը։ Իկանք քորիս, հա՞։ Իրիկոր, ընգանք ճանապար, եկանք հասան Գորիս, Գորիսում մեզ շատ լավ ընդունեցին, ճիշտ ասած, ինչքան եկել ենք, բոլորը շնորհակալ ենք մենք, միջև անգամ ջուր չունեինք, ունենց էին ուրախացել են, որ արդեն ջուր ունենք, երեխեն կարող է ջուր խմել, շատ պատվիճա, թուրքերը եկել էին մոտիկանենց էին վախեցնում, իրանց այդ պատրուլը քշում էր ավտոները, ասենց ջղային խոսքերով, բան, ժողովուրդը չգիտեն խոճապահար, իրանք էլ մի կողմից ավելի էին ազդում էին այդ ժողովրդի վախենում, երեխեքը մեկը դուրս էր գալի, արդեն մենք ավտոյի մեջ մեռած էին տեսնիք, այս երեխեն դուրս եկավ, ոնց կմտնի։ Նկատում եք կամուրջ անցակետ անցնելու։ Անցնելուց ճիշտ ասած մեր ավտոն այդքան ուժեղ բան չզնեցին, որտեվ բաներ, ապակիները բաց էր, իրանք լրիվ տեսնում էին, ասացին գնացեք, բայց մարդիկ կան, որ իրանց գիտեմ մեր Բերդաշենից, ստիպել էին, ասել են երեխուտ կտանենք, ինչ ասում ենք ասա, այդ մարդը, հա։ Օրինակ ինչ էին ասում։ Որ մեղադրեն մեր ղեկավարությանը, ոչ թե իրանց։ Ու նկարում էին, չէ՞։ Ու նկարում էին, այո, նկարել էին, ուշքի չենք եկել, ուշքի չենք էլ գա երևի, գիշսաղ գիշեր Արցախում ենք մտովի, չգիտեմ, աշխատում ենք ձեզ, տան ամեն ինչ թանկված է, բա, ես տուն էլ զորով ենք, ընկերուհիսը ճիշտ ասած դասավորել, եկել ենք այն վաղտ ավելի շատ տները շատ քիչ էին, դրա համար ես տուն, որ ասեցին, մի անգամից համաձայնվեցինք, որտեղ մի 20 օր ուրիշ տեղ էինք մնում, ասենք Երևանում, այո Երևանում, եկել ենք մի անգամից Երևան, եկել ենք այս տուն, ես աշխատում եմ, ինքավորցրել եմ, ես էլ դեռ չոր առողջական խնդիրներ ունեմ, վիրահատվել եմ 5 ամիսա, որ ողնաշարի ճողվածքով վիրահատել եմ, այդ ստիպված աշխատում եմ, քանի որ դա անհրաժեշտ տամես, երեխեք աշխատում են, փոքր, դեռ չի, իրաց մենակ, չգիտեմ, շատ աշխատավարձները քիչ ես, համեմատական Արցախի, իրանց մենակ փող չեն ուզում ինձանից, դեռ չի, չեն կարում տունը փող բերում, այնքան որ իրանք ճահել երեխեք են, իրանց ինձ են ասում, դենց իրանց ձեռի փողել, չգիտեմ, այս որ 50-ները կտրեն չի լինելու, սենց չեն կարալու գոյատևենք, որտեղ ինձանից ավելի վատ վիճակում մարդիկ էլիկային, էլիկան, հիմա էլ, բայց մեկա, բոլորս մի վիճակում, ոչ մեկի ստուն չունենք, ապրուշ, ես տունն էլ ինչ տեսնում եք, մի տեղ օգնել են, բերել են, ես տունը լրիվ դատարկ էր, որ տվեցին ինձ, մեկը մի բան ույսում է բան տվեցին, ես նեզ բաներ ենք թողել, լրիվ մեր գիտեմ ինձ ճանաչողները։